Process isolation closing view parsnet view custom origin local link rate I think the world team touchdocker can touch more things like pay the villa think about small watch part one and the SJ culture centrally come the generation needs and hung up is a scale my Սանովից կբացեմ, թղթաբանակը բացում եմ եվ այստեղ ժորմացում եմ սան, կան որ իմ մոտ երբ որ escape-ով դուրս կամ, ծանյագրող պատվանը կպատվանը ավտոմատ գերբով, վայլ, փորձանք, սեք ներքևի աջանքի ունում ենք ռեժիմներ, սրաղրամ հաջորդիվ նույն է սրաշեն աստեղ ունենք, սա և web edge-այն տեխնոլոգիայի երևացուցիչը։ Outlook նորից ցուցադրելի արդեն բլոկավորված ըստ բաժինների, ըստ գլուխների, ըստ նախադասությունների, ըստ edge-երի, թեք երբ որ control enter եմ տալու, ինձ արդեն տարբեր գլուխները իր մեջ պարունակում, և այդպես շարունակ, որոնք պլյուսիկներով մուսիկներով իրարիտ առազնասվում են ինձ ուվես նորից կարան պակեն պատվում է հետ աստցի ճանը պարարաջորդ եվ իվ զաման է մենյում մենք ունենք ռեժիմ, որ է մենակ 2015 միջ արկա որով մենք կարողանում ենք տվյատ բարելը արդեն ես ռեժիմով արտաբերենք թանգրենք view սա ու ռեյտ սպարագայում HKJF HJKD JDF H HDF DF աջորդիվ view menu-ից նորից արդեն թուղը թղթի չապերին ավերաբերում տակից վերև աջիսցախ իրար կողքը դնում տեսեք բոլոր թղթերը տեսեք իրար է դեղիցնա կա ունենք ստեղ Control Enter, Control Enter, իրերը հերթով թերթումա իրեր գողք։ Սեք էջ առաջ է դեպքում արդեն թղթերը իրար է դեղից հետում ես մեզ դեղքում տեսեք թղթերը իրար գողքը դրված, աջորդիվ ռուլեր դաշտնը, որը մեր այս կանում մեր նաղ բողում, ամեցինք, դրեցինք, գրա դրեր դաշտը, ուծածանը, որ դու կարաս իրան ծանցավ պատես և մյուս դաշտը կողքից արդեն հաջորդական թերթերի բարունակություն ուներնա ընդե որինակ սա տան եմ ստեղ կանցրոլ են թերխանեմ մեր մոտ արդեն ռեժիմները կպոխվի ես որ անցումները սեղմեն լինքային տարբերակով սեղմ Միան ռեժիմը սեղմելու դեպքում բոլոր թղթերը հավասարաչափ դասավորում է իրար կողք։ Երկու կլիկով կամ վերտիկալ ռեժիմով կբացեք։ New window ներողություն ընդեղ չենք ասել, արդեն zoom ռեժիմով, երբ որ բացում ենք, մենք ստեղ ցուցադրի, թե որ ռեժիմեն են մենք հասել, օրինակ ինչ ռեժիմով մեծացնենք, 200 չափի դեպքում մոտիկա տալի, Օրինակ 200 ռեժիմի դեպքում օքեն տալի մեծացնում է, ստեղ ունենք օրինակ 75-ի դեպքում օքեն, ապսեն փորտացնում է, մենք կարանք արդեն ստեղ ես բանք ենթադրենք 300 և 350, ինչ չափ ուզենք տան մինչև 500, հիրասամանաչափը մինչև 500, դրանց ավել ինքը սանումաչապ չում է, ոկեի, արդեն տարատեսակը մեծանում, տարբերակում են երկիվի ատկալություն, մինուսի և պիլուսի մինիջոցով կարում են տեղ աշասում մեծացնենք թուղթը, կամ ստեղ նաշարիս կանխոլը սեղմաս պաղարում, on page 1 edge-ի սահմաններում, 2 edge-երը, այն edge-երը ինչքան edge-կա իրար կողքա շարում, և page white դասավորման նորից ստանդարդ հարավորդ
çap image ama tunes ave çap image ave nimet tarverakum new այսինքն նոր էս ֆայլը բացումա նոր թղթաբանակով նոր ֆայլով որի անունը օրինակ a.docx1-ը արդեն սա դարձումա a.docx2 բայց նույն բառնությամբ տեսել երբ որ ես ստեղ ինֆորմացիա ընկնում մատի ես սեղմում նրա նույնությամբ նույն բառնակությունը ստեղ պետք է լինի եւ օրինակ տեսնենք սա Samsung. Սա գծանեն, քանի որ մեզ պետք է աջոցեր դրա դաշտում մենք կարում ենք դաշտերը, պատուհանները փոքրացնենք եւ դրա դրեն մեկ մյուսի վրա։ Մենք ստեղ մենք մեզք որ սի վերևի ինֆորմացիա կարդան, ենթադրենք սրա մյուս օրինակի վրա փոքր։ Հաջորդի մենք ունենք click դաշտը, որով մենք կարող ենք տեքստի մի մասը այսպես սկսենք, մյուսի վրա կարդալ, մյուսի վրա արդեն մեր փոփոխությունները նորից կատարենք եւ դիտարկենք այդ։ Հաջորդը ինչ ունենք, տվյալ առաջնումը կհանենք, մենք ունենք նաեւ այդտեղ switch window, որի միջոցով անցնում ենք կատարում մի հաստատքի մյուսին, օրինակ եթե այսպես է, ասեք ինքը ցուցադրի։ Մենք գտնվում ենք տվյալ ռեժիմում, ճիշտ գտնում ենք, եթե ամուսնեմ երկուսի դիմաց, արդեն ռեժիմը կտեղափոխվի արդեն երկուսի վրա, view, լսեք սերմը, ճիշտ գտա երկրորդ տարբերակը։ Հաջորդը view site բայը, ինքը ոչ թե իրար տակ ճիշտ գտա, այլ իրար կողքը, դա որպեսզի մենք կարողանանք հետագայում անմատել։ Եվ սա մակրոսային ռեժիմն է, որը մեր տվյալ գործողությունների հաջորդականությունը գրանցում է։ Օրինակ ենթադրենք, եթե սեղմում record macro, ստեղ macros դաշտում առաջին դասում գրում ենք macros անունը, mac ենթադրենք bold keyboard կոճակը, թե ինչ keyboard-ի հնարավորության բացի, օրինակ control ենթադրենք G, դե control G ինքան է որ կա, control L տնենք եւ դրեցինք close եւ դրան բարոդային տեսեք play-ը կնացեմ, նույն ռեժիմը ստեղ կա։ Հիմա մենք սովորական կերպով մտնում ենք insert, ստեղծում ենք օրինակ ինչ որ table, դրա table-ը նշում ենք, table-ի կծենին տանց ենք հաստություն, ձեք մյուս կողմից եվս վերևից եվ տակից հաջորդ եվ ստեղ կերում ենք ինչ որ ընթան հանը անջատում էինք նույնությամբ, ինքը տվյալ գործողությունը իր մեջ է պահում, սեղմում ենք դաշտի վրա, սեղմում ենք control L, նույնությամբ ինչ ավշելոր սարքերին ներդրում ենք սարքում, նկարանք ստեղանենք control-ը սեղմած բանը, սեղմենք այդ նույն ավշակ ինք սարքերը նույնությամբ հաջորդ տողերի համար և հաջորդի view ռեժիմում ունենք properties ռեժիմը, արդեն մենք ստեղից ինչ փող կարանք եւ կոդ տնենք, որը դասերին նշենք։ Լսել ենք, որ եկավ, շնորհակալություն ուշադրության համար։